ζούμε τον Τριγνάγιο Ολυμπιακό Champion. Κάρεβορα. Είναι πατακνά βορειά μας γνωμές. Πάρτα βορειά με γεργή πάντη με πάρτσορ πάει. Ես Լևոն Աղասյանն եմ, ծնվել եմ 1995 թվականի հունվարի 19-ին, ատլետիկայով զբաղվում եմ արդեն 16 տարի։ Պարապմունքների ժամանակ ընդհանրապես ցուլություն չի անում, նա անում է ամեն ինչ, ամեն հնարավորն ու անհնարինը, որպեսզի արդյունքը լավ լինի մրցումների ժամանակ։ Չի հանձնվում երբեք, նույնիսկ ամենացանր դժվար պահերին։ Ցուլություն չի անում երբեք պարապմունքների ժամանակ։ Եվ փորձում է սովորել ցանկացած պահ, ցանկացած իրադրությունում եւ ցանկացած մրցման ժամանակ։ Որպես մարդ ես նույնը չէի կարող ասել, այսինքն այդքան էլ աշխատասեր չեմ, սպորտից այն կողմ մի քիչ ցույլ եմ, ճիշտ է, իմ ռեժիմը պահում եմ, ամեն ինչ անում եմ տեղը-տեղին, որպեսզի մարզումները նորմալ անցնեմ, բայց շատ դեպքերում նաև անպատասխանատու եմ, ճիշտ է, ոչ կարևոր դեպքերում իհարկե, բայց ընկերներս միշտ կատակում են ինձ հետ, որ սպորտում դու ամենաբարձր ձևով ես հանդես գալիս, իսկ մեզ հետ այդքան էլ չէ, ասենց ասած, իհարկե կատակով են ասում։ Լևոնը շատ է սիրում իր մոտիկ մարդկանց, ընկերներին, հարազատներին, բարեկամներին և իրենց համար կանի ամեն ինչ, որպեսզի նրանց մոտ ամեն ինչ լավ լինի։ Շատ սահմանափակ է համատած սովորական մարդկանց կյանքի հետ, քանի որ դու կտրում ես քեզ շատ հաճույքներից, շատ կյանքի բնագավառներից, որպեսզի հաջողության հասնես։ Տարբեր տեսանկյուններից կարող ենք նայել դրան, եթե նայեն կոնկրետ արդյունք ունենալու և քո նպատակին հասնելու տեսանկյունից, ապա դա միայն օգուտ է և անհրաժեշտ է, որ այդպես լինի, իսկ եթե նայեն կյանքը վայելելու և կյանքը լիովին ապրելու տեսանկյունից, այդքան էլ չէ։ Հիմա, բայց մենք մարզիկներս ընտրում ենք այդ ուղին գիտակցաբար իհարկե, քանի որ մեզ համար կարևոր է մեր երկիրը լավ ներկայացնելը և սպորտում մեծ հաջողություն ունենալը։ Սպասվածից շատ տարբեր է անցել, ինչու, որովհետև ես կարծում էի, որ ոչ թե կարծում էի, ես վստահ էի, որ պետք է բարձր ցուցանիշ գրանցեմ ավելի շուտ, բայց շատ քո ասած անակնկալներ և հանգարող հանգամանքները չթողեցին դա անել, և քանի տարիները անցնում են, այնքան զգում եմ, որ հետագայում ավելի դժվար է լինելու ու արդյունքների հասնելը ավելի դժվար է լինելու, քանի որ տարիքի հետ կապված և ընդհանուր պայմանների բարելավման զորայական տեմպի հետ կապված և այլն և այլն։ Բայց սա յուրատուկ մարտահրավեր է ինքս ինձ համար, որը որ ես մեծ հաճույքով հաղթահարում եմ, փորձում եմ հաղթահարել և կարծում եմ ինձ մոտ կստացվի ու շուտով ավելի մեծ արդյունքներ կունենա։ Օլիմպիական ուղին եղել է, չեմ ասի ստատիկ, բայց ես կոնկրետ ծրագրել էի, թե ինչ պետք ալինի, շատ մեծ փորձ եմ կուտակել այդ տարիների ընթացքում, ճիշտ է 2020 թվականը ամեն ինչ իրար խառնեց, բայց դրանից հետո ամեն ինչ եղան ունենց ոնց որ պլանավորել էին, ուստի ինչ-որ անակնկալներ և այլն կամ նմանատիպ ինչ-որ երևույթներ չեղան։ Եթե կողքից եմ նայում այդ արդյունքին, շատ բարձր է այն,
այսպես ասած, որովհետև հաշվի առնելով այս պայմանները եւ 2005 թվականից այն ինչքան իշխանություն կառուցվել, հա, այս բանը, բաները 2005 թվականից միջև հիմա որ զորական աճի տեմպ է գրանցվել այստեղ, ու դրանից հետո ունեցել են նման արդյունք, միջև հետ է որոշ արդյունքներ, ապա բացառիկ կարող ենք համարել, հա, ճիշտ է, ես զգում եմ, որ կարող եմ անել ավելին եւ կարող էի անել ավելին, որովհետեւ մրցումից Եվրոպայի առաջնությունից առաջ եղել են վնասվածքներ շատ եւ պատշաճ չեմ պատրաստվել, ընդամենը մրցումներից երկու շաբաթ առաջ եմ սկսել ցատկեր կատարել այս ցուրտ մանեժում, բայց այնտեղ հավաքվեցի եւ նորմալ ցատկեր կատարեցի, հուսով եմ այդ արդյունքը հնարավորություն կտա զարգացնել ատլետիկան եւ այն հարցերը, որոնք լուծման պահանջ ունեն եւ կարիք ունեն, ինչքան հնարավոր է շուտ կլուծեն։ Եթե ես մտածեի, որ եթե արդյունք չկա, ոնց կարող, եթե չկա պայման, ոնց կարող եմ արդյունք ցույց տալ, ու այս համանապակումը դնեի մտքի մեջ, ապա նմանատիպ արդյունքներ չեն լինի։ Չեմ ասում, որ գոհացուցի չեն ինձ համար, կոնկրետ ես զգում եմ, որ կարող եմ ավելին անել, բայց հաշվի առնելով այս ամենը, իրոք եթե կողքից նայեմ, բավականին բարձր արդյունքներ։ Ժամանակին ինձ համար եղել են այն երազանքներից մեկը, որոնց համար ես շատ կաշխատեի եւ կպայքարեի։ Չեմ ասում հիմա տենց չի, հիմա օլիմպիական խաղերին մասնակցելը ինձ համար իհարկե ամենակարևոր իրադարձությունն է։ Ես պատրաստվել եմ շատ լավ, նկատյունեմ պարապել եմ շատ լավ, ճիշտ է կարող է եւ արկանիչ ձեռք բերել ավելի շուտ, բայց որոշ պատճառներով չստացվեց։ Ես ինձնից ակնկալում եմ լավ մասնակցություն, ես չեմ կարող ասել, որ կոնկրետ կպայքարեմ մեդալի համար, թե վերջին տեղ կգնեմ, կամ եզրափակիչ կանցնեմ, թե չեմ անցնի, որովհետև մրցումից առաջ նման բաներ ասել եմ, մի քիչ ճիշտ չեմ համարում, որովհետև իմ կարծիքով բոլորս գիտենք, որ ամեն ինչ մրցման ժամանակ է որոշվում, բայց այն փաստը, որ ես պատրաստվում եմ շատ լավ, անհերքելի է եւ իմ կարծիքով դա իր արդյունքը կունենա։ Աբար տրվեց, որովհետև առաջինը շատ էի ցանկանում շուտ ունենալ, երևի այդ ցանկանալու լարվածությունը ինձ շատ դեպքերում խանգարեց, հետո եղան բազմաթիվ վնասվածքներ, հետո 2020-ը, 21-ի Հայաստանի առաջնության ժամանակ չստացվեց, չնայած որ ես երևի ամենալավ մարզավիճակում էի գտնվում ինչքան պարապածած տարիներին, դժվար էր, հա, բայց Հայաստանի մրցաշարից հետո մի քիչ այդ էմոցիաներս այն կողմ դրեցի, որովհետև շատ էի ուզում, դրամա երևի մի քիչ ինձ խանգարեց, մի կողմ դրեցի ու սառնասրտորեն մոտեցա Վրաստանում կայացած բաց առաջնությանը իրենց երկրի ու ստացվեց նորմալ, այնց հետո էլի մի քանի մրցման մասնակցեցի շատ բարձր մակարդակով, չնայած մի քիչ ֆիզիկապես հոգնել էի, բայց ստացվեց ամեն։ Ուրիշ երկիր չեմ նայի կայացնի, որովհետև չեմ ուզում, ու իմ կարծիքով այստեղ ինչ-որ ուրիշ պատճառ չպետք է լինի, որպեսզի, կամ որտե՞ղ չպետք է լինի, չի լինի, որպեսզի ես ուրիշ միտք ունենամ, կամ մտքափոխվեմ, կամ մտածեմ, բա ինչու այս ասքան տարիներ չեմ մնացել ուրիշ տեղ մասնակցել։ Իմ հայրենիքը, իմ երկիրը, իմ տունն է, իմ տունն է, եւ պատկերացրեք, ինչ որ լավ պայմանների համար ես իմ տունը ցանկանամ փոխեմ, որպեսզի ուղղակի ունենամ լավ պայմաններ, ինձ համար դա անընդունելի է եւ անցանկալի, մնացածների համար չեմ կարող ասել, որտեղ ինդիվիդուալ այդ հարցը, ինձ համար իմ տունն է, ես սիրում եմ իմ տունը, ես միշտ կներկայացնեմ իրան, որովհետեւ չգիտեմ, ուրիշ ձեւ զգալ չեմ կարող ուղղակի։ Դառնալ կրկնակի օլիմպիական չեմպիոն։ Կարևորը այն նպատակն է, որի համար գնում ես։ Պարտավոր եք մեր երկրի պատիվը բարձր պահել։